Ձեզ իմ զրուցակիցն այսօր իրավաբան Տիգրան Եգորյանը զրուցելու ենք սահմանադրական հանրաքվեի և սահմանադրական փոփոխությունների առհասարակ նպատակահարմարության վերաբերյալ։ Ողջույն Տիգրան, շնորհակալություն հյուրերն ընդունելու համար։ Տիգրան, դեկտեմբերի 6-ին տեղի ունենալու հանրաքվեի է դրվել սահմանադրական փոփոխությունների արդեն վերջնական նախագիծը, որի շուրջ տեղի են ունենում նաև Քարոզարշավ այոյի և Ոչի ճամբարներում։ Եվ մենք շարունակում ենք քննարկել սահմանադրական փոփոխությունների թե նպատակահարմարությունը և թե որոշակի բովանդակային քննարկումներ։ Ուզում եմ հարցը սկսել հետևյալից. Երբ նախ հայեցակարգը հրապարակվեց և առհասարակ անհրաժեշտություն դրվեց փոխելու սահմանադրությունը, հիմնավորումը հետևյալն էր. Հայաստանում ձևավորվել է քաղաքական կերկենտրոնացում մեկ մարդու ձեռքում և ըստ էության սահմանադրության երկրորդ հոդվածը, որն էր ժողովրդի իշխանությունը պատկանում է ժողովրդին, այդ հոդվածը չի կիրառվում և նպատակ դրվեց մասնագիտական հանձնաժողովի առջև ստեղծել մի նախագիծ, որով կհաղթահարվի այս երկու կարևորագույն խնդիրները։ Ըստ ձեզ այդ խնդիրները հաղթահարված են թե ոչ։ Շնորհակալություն։ Տեսեք, նախ շատ հետաքրքիր է այն և շատ կարևոր է այն, որ հենց այս գործընթացը ձեռնարկած այսպես ուժի համաձայնությամբ հրապարակվեց մի հայեցակարգ, որով արձանագրվեց, որ այո, Պաստորեն Սամոյանյան երկրորդ հոդվածը պարբերաբար խախտվում է, իսկ խախտվում է ինչպես, խախտվում է ընտրությունների ընթացքում ժողովրդի քվեի կեղծման միջոցով, իսկ այդ խախտման հիմնական երաշխավորը և երաշխիքը ստորագրված ցուցակների մատչելիության սահմանափակումն է, այնպիսի սահմանափակումը, որը անհնար է դարձնում այդ ցուցակների վերահսկումը գործնականում, և ինչպես արդեն բոլորը գիտեն, իրականացվում են կամ իրականացվում են կրկնակի քվեարկումներ, կամ ուղղակի հրապարակվում է ցանկալի արդյունք, քանի որ դու դա ստուգելու հնարավորություն չունես, նրանք ունեն այդ հնարավորությունը։ Ինչ վերաբերում է իշխանության գերկենտրոնացման հարցին, ապա իշխանության գերկենտրոնացումն էլ բացառապես տեղի է ունեցել հենց ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելու անհնարինության հետևանքով և ընտրությունների ընթացքում ժողովրդի ձայնի քվեի իշխանության յուրացման արդյունքում, երբ մեկ կուսակցություն յուրացրել է ժողովրդի իշխանությունը բոլոր մակարդակներում, և օրենսդիր, և գործադիր, և իրենից ծնել է բոլոր մնացած ածանցյալ պետական պաշտոնները։ Ուրիշ ոչինչի պատճառով տեղ չի ունենում ոչ գերկենտրոնացում, ոչ անհաղթարելի հետևանք իշխանության յուրացման։ Կարող է Ա կամ Բ Պաշտոնյան, ասենք, հանկարծ որոշի մի սխալ բան անի, բայց այն մյուսը, ով ստացել է իր իշխանությունը ժողովրդից, շատ արագ դրա հարցերը կլուծի։ Հետևաբար միակ խնդիրը, որ պետք է այսպես կոչված մասնագիտական հանձնաժողովը լուծեր հաջորդ քայլով, այս իրողությունների արձանագրումներ և այդ հանձնաժողովի փակումը ու վերջ, որպես խորհրդատվություն, օրինակ, ստորագրված ցուցակների հրապարակումը Հանրապետության նախագահին Սերժ Սարգսյանին ներկայացնելու միջոցով, վերջ։ Բայց մարդիկ դրա համար չէին հավաքվել, մարդիկ լրիվ ուրիշ նպատակով էին հավաքվել, այդ հանձնաժողովը մասնագիտական էր կոչվել լրիվ ուրիշ նպատակով, Սամոյանյան փոփոխությունները բարեփոխումներ էին անվանվել լրիվ այլ նպատակով, ինչ-որ մարդու իրավունքների պաշտպանության առումով խնդիրների մասին էին խոսում լրիվ այլ նպատակով, և ստացվեց արդյունքում, այս ամենի արդյունքում, մենք իհարկե կվերլուծենք այս ընթացքը, որ միակ խնդիրը կառավարման համակարգի փոփոխություններ, միակ խնդիրը դրա այնպիսի ադապտացումներ, որպիսի այսօր հաստացի իշխանության տնորինող միակ կուսակցությունը կարենա այն առավել արդյունավետ իրացնի, և ակնհայտ է դառնում մի բան, որ այս ամենի միակ նպատակն այն է, որ Սերժ Սարգսյանը հնարավորություն ունենա մինչև նախ 2018 թիվը հանգիստ և առանց նոր կենտրոնների ձևավորման, այդ
քաղաքականության կիզակետում գտնվելու եւ այդ արդյունքում փաստացի իշխանությունը կորցնելու վիճակում այլ հանգիստ էլի կենտրոնի կարգավիճակով շարունակի կառավարումը մինչև 18 թվականը եւ դրանից հետո էլ հաշվի առնելով իր քաղաքական դժվար է անվանել, բայց կարելի է երևի անվանել քաղաքական շակերտավոր տնտեսական եւ այլ բնույթի մանիպուլյացիոն լծակները օգտագործելով հանրապետական կուսակցության միջոցով արդեն իրականացնի շարունակի իրականացնել իր իշխանությունը։ Այսինքն կայուն մեծամասն, խորհրդարանական կայուն մեծամասնության միջոցով իրականացնել այն, ինչը անում է որպես նախագահ։ Այո։ Ստացվում է, Տիգրան, որ հանրային նպատակը հարմարության կամ հանրային շահի տեսանկյունից չարժեր փոխել սահմանադրությունը։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Եթե սահմանության փոփոխությունները, տեսեք, մի պարզ բան, այսպես ասած, առաջ չքաշվեին, ապա առնվազն արդեն կամ արդեն վաղուցվանից սկսվելու էր այն բնական ներքին գործընթացը, այլ կենտրոնների շուրջ համախմբման, ովքեր կարող էին դառնալ պոտենցիալ նախագահի թեկնածուներ 2018-ից հետո։ Եվ այդ պրոցեսների ընթացքում դա ամբողջ աշխարհում այդպես, այստեղ ոչ հատուկ վերլուծաբանա պետք լինել, ոչ հատուկ ինչ-որ քաղաքագիտական գիտելիքներա պետք սրա համար, ամբողջ աշխարհում այդպես է։ Փաստացի իշխանությունը, նախագահի, սկսում է նվազել, քաղաքական իշխանությունը սկսում է նվազել։ Երկրորդ ժամկետների ընթացքում նախագահները լրիվ այլ քաղաքականություն են վարում, քան առաջին ժամկետների ընթացքում, որոնց ժամանակ սովորաբար ավելի համարձակ են լինում, քան երկրորդի ընթացքում։ Այնպես որ սա պարզ ճշմարտություն է, մեծ հաշվով նույնիսկ աքսիոմ է կարելի սա դիտարկել, եւ հենց այս ամենից խուսափելը եւս մեկ պատճառ է այս փոփոխությունները առաջ քաշելու, բայց իհարկե հիմնականը դա այն հիմնական վերահսկող եւ ազգային ժողովի իշխանությանը հակակշռող առաջնային մանդատով ոչտված պաշտոնի վերացումն է, որից որ ակնկալում էր Սերժ Սարգսյանը հիմնական վտանգը։ Շատ լավ, Տիգրան, տեսեք, քաղաքական տեսանկյունից գուցե կան խնդիրներ, որոնց մասին խոսում են հիմնականում ոչինչ ճակատից, բայց այ իրավական տեսանկյունից, երբ քննարկում են նոր նախագիծը, հատկապես դարձյալ ԱՅՈ-ի ճակատից հանդես եկող իրավաբանները նշում են, որ այս նախագծով Հայաստանում ավելի պաշտպանված են լինելու մարդու իրավունքները, դա համապատասխանում է իրականությանը, որքանով է իսկապես տալիս ավելի արդյունավետ պաշտպանողական մեխանիզմներ այս նախագիծը։ Տեսեք, երևի տենց ճակատ անվանել դե չարժի երևի ԱՅՈ-ի ինչ որ խումբ, հա, տենց ուրեմն նախ կարևոր է այն, որ այս ամբողջ ընթացքում սկսած առաջին ներկայացված նախագծից, վերջացրած արդեն քվեարկության դրված նախագծով կարելի է արձանագրել ընթացակարգի թափանցիկության եւ հրապարակայնության այնպիսի սահմանափակում, որոնք անհնարին էին դարձնում նույնիսկ մասնագետների համար հետևողականության դրսևորումը այդ փոփոխությունների վերլուծության։ Նույնիսկ ազգային ժողովում բարձրաձայնվեց այն, որ ասենք գիշերվա ընթացքում կարող է ինչ-որ մեկը մտներ արդարադատության նախարարության սայթ եւ ինչ-որ փոփոխություն աներ նախագծում, հետո պարզվեր, որ փոփոխված է, առանց դրա մասին հայտարարելու, առանց եւ այլն։ Բացի այդ, օգոստոսի 21-ին ներկայացվում է ազգային ժողով պաշտոնապես Ա նախագիծը, օգոստոսի 24-ին Վենետիկի հանձնաժողովի հետ բանակցություններից հետո փոխվում են որոշ դրույթներ, եւ հետո հոկտեմբերի 5-ին քվեարկության է դրվում օգոստոսի 21-ից տարբերվող նախագիծ, խմբագրված նախագիծ։ Սա հիմնական, այս արդեն կարելի ասել կենցաղային խորամանկության եւ այսպես ասած օրենսդիր
գործընթացում, գիտեք, օրենսդրի ձայնի, այսպես ասած, յուրացման ինչ-որ գործընթացա, սրա մասին նույնիսկ Վլադիմիր Նազարյանն է խոսել ժամանակին, մոտավորապես ինչ-որ տպարանային օրենսգրքի խնդիրներ են այստեղ դիտարկվում. Սրա միակ նպատակը հետևյալն էր, տեսեք, մասնագիտական տարբեր խմբեր, հասարակական կազմակերպություններ տվեցին իսկապես անկախ և մասնագիտական եզրակացություններ, կարծիքներ սահմանադրության այս փոփոխությունների նախագծի վերաբերյալ, վերհանելով թե հետընթաց գործող սահմանադրությունից մարդու իրավունքների պաշտպանության առումով, թե միջազգային ստանդարտների տեսանկյունից պրոբլեմները նախագծի բազմաթիվ չհասկացված հանրային իրավունքի հետ կապված խնդիրներ, և սրանք առավելապես ընկալելի էին և առավելապես կարծես տարածված էին հանրության կողմից և տրամադրում էին հանրությանը փոփոխությունների դեմ։ Այս գործընթացի արդյունքում հանձնաժողովը և նախաձեռնողը Սերժ Սարգսյանը արեցին մի բան, բացահայտեցին այն կետերը, որոնք առավել վտանգավոր էին, և ուղղակի խմբագրեցին, հանելով դրանց վերաբերյալ քննարկումը և դրանց քննարկման արդյունքում բոլոր այն բացասական խնդիրները, որոնք առաջանային, այն վտանգները, որոնք առաջանային նախագծի համար։ Եվ հիմա հարցնում են, թե էլ ինչ կասեք, օրինակ, բայց մոռանալով, որ այդ հարցը առաջին հերթին իրենց է վերաբերելի, իսկ դուք ինչ կասեք։ Ոչ թե ոչ ասողը պետք է հիմնավորի իր դիրքորոշումը, այլ այդ պարզ, այսպես ասած, երկնքի պայմաններում այո ժողովրդի գլխին բերածը պետք է մի հատ հիմնավորի, թե ինչով էր դա անհրաժեշտ։ Թեև ոչը շատ հստակ հիմնավորումները տալիս է, բայց այնուամենայնիվ պետք է չմոռանալ սա, և պետք է չմոռանալ, որ այսպես ասած մասնագիտական հանձնաժողովը դա այն հանձնաժողովն էր, որը բաղկացած էր քաղաքականապես կախյալ և նաև քաղաքական համապատասխան պատկանելություն ունեցող անդամներից, այն, որ թեև մասնագիտական էր կոչվում, բայց դրա անդամները հայտարարում էին, որ իրենց հանձնարարություններ են տրվում ընթացքում և կամ ժամկետների կամ ուղությունների վերաբերյալ, որոնց անդամները հայտարարում էին, որ իրենք Ա կամ Բ համակարգերը քաղաքական կառավարման առաջադրելու են կախված քաղաքական ուժերի դիրքորոշումներից, որոնց անդամները հայտարարում էին, որ քվեարկության է դրվելու միայն Սերժ Սարգսյանի կողմից ընդունելի տարբերակները, գիտեք, սա հնարավոր է, նորմալ է, բայց այս գործողություններն անող հանձնաժողովը մասնագիտական և անկախ կոչվել չի կարող։ Սա ընդամենը հանձնաժողով է, հաշվի առնելով այս ամենը, որը կոչված էր Սերժ Սարգսյանի քաղաքական խնդիրներին իրավական ձևակերպում տալու տեխնիկական աշխատանքով։ Վերջ։ Շատ լավ, Տիգրան, և վերջին հարցը, հաճախ են ոչի ճակատից կամ ոչ այո ասողները մեղադրում ոչին, որ չեն բացատրում հանրությանը, բովանդակային քննարկման մեջ չեն մտնում, և հետևաբար այն լավ նախագիծը, որը ներկայացվել է ապագայի համար, չեն ներկայացնում հանրությանը։ Մենք խոսեցինք խնդիրների մասին, հիմա քաղաքացու համար, որպեսզի ավելի հասկանալի լինի, ինչ քվեարկել, ինչպես իրեն պահել հանրաքվեի օրը, արդյոք այս նոր նախագծի փոփոխությամբ քաղաքացին իր իրավական, սոցիալական ու քաղաքական իրավունքները ավելի ապահոված կզգա։ Գիտեք, ես այս հարցին այսպես պատասխանեմ։ Նախ միանշանակ ոչ, որովհետև նույնիսկ եթե այն իրավունքների հիմնական բլոգում խմբագրության միջոցով փորձել են հաղթահարել այդ ոչի արգումենտները, բայց առնվազն սոցիալ-տնտեսական փոփոխությունների առումով սա լուրջ հետընթաց է գործող սահմանադրությունից, մի շարք իրավունքներ դադարում են սահմանադրության վկայակոչված լինելուց, հետևաբար նաև դրանց պաշտպանությունը սահմանության վկայակոչմամբ և սահմանադրական դատարանում հնարավոր չի լինի։
Եվ այլն, ասենք տնտեսական քաղաքականության սահմանությամբ ֆիքսելու հետևանքները տնտեսագետները կարող են ավելի մանրամասն ներկայացնել, բայց խնդիրը հետևյալն է։ Այ գիտեք, ես նման է մի անեկդոտի, եւ ես այդ ապայման ուզում եմ ասել, դա այն կկվի մասին անեկդոտ կա, որ այդպես էլ չի հասկանում, որ այդ գաղջ եւ տհաճ հոտը իրենից է գալիս, ոչ թե բնից, եւ այստեղ հենց սա համադրելի է այս հանձնաժողով, այս փոփոխությունները նախաձեռնողի եւ նախաձեռնության հետ։ Միակ բանը, որ պետք է փոխել ժողովրդի իշխանության յուրացման միջոցով, ընտրությունների կեղծիքի միջոցով ձևավորված իշխանությունը, ուրիշ ոչինչ փոխելու կարիք չկա, որովհետև երբեք չի եղել իրավիճակ, երբ սահմանադրական լուծումները թույլ չտան քաղաքական խնդիրներ լուծել եւ կամ հնարավորություն չտան արդյունավետ պաշտպանել մարդու իրավունքները։ Իսկ այդպիսի օբյեկտիվ հանգամանքների բացակայության պայմաններում սահմանադրություն փոխելու մասին խոսակցությունները, ասենք, մաքսիմում կարող են ինչ-որ տես գիտահետազոտական ոլորտում ինչ-որ 1-2 հոգու միջև միգուցե դեռ քննարկման առարկա դառնան, մի քիչ մարսվեն, նոր ասենք հրամցվեն ժողովրդին։ Եվ եթե կարելի է մի կարևոր բան, բայց դեռ չեն սպառվել միջոցները այս ամենի դեմ արդյունավետ պայքարելու։ Շատ կարևոր է, որպեսզի ամբողջ հանրությունը միասնական պայքարի, մասնավորապես մասնակցելու միջոցով, զրկելով իշխանությանը, բոլորին քաչ հայտնի այն կրկնակի քվեարկության եւ քվեարկությանը չմասնակցած մարդկանց, Հայաստանից դուրս գտնվող մարդկանց փոխարեն քվեարկության գործիքից ու ռեսուրսից։ Պետք է զրկել այդ ձայներից, քանի որ արդեն իսկ բոլոր նախադրյալները կան, դուք տեսաք, որ նույնականացման քարտերով քվեարկություն, այսինքն դուրս է մղվում կրկնակի քվեարկության վերահսկման միակ երաշխիքը այդ անձնագրերի դրոշմակնիկը, ընդ որում դուրս է մղվում 180,000-ի մասով, որոնք միայն նույնականացման քարտ ունեն, եւ մոտ 500,000 մարդու մասով, ովքեր ունեն եւ նույնականացման, եւ անձնագիր։ Այսինքն, այս մարդիկ նույնականացման քարտով քվեարկելու դեպքում չեն կարող նրանց վերահսկել։ Այնպես որ ժողովուրդը պետք է մասնակցի զրկելով այդ ազատ դաշտերից լրացման համար եւ քվեարկության արդյունքները կեղծելու համար։ Եվ պետք է ակտիվորեն ներգրավվի դիտորդական առաքելություն իրականացնելու եւ այս գործընթացում խախտումների մասին զեկուցելու գործին։ Սա արդյունավետ միջոց կլինի հակազդելու կեղծարարության միասնական համակարգին։ Եվ մի կարևոր բան, որը բխեցրեց պատասխանիս, Տիգրան, կան քաղաքական ուժեր եւ նաեւ առանձին անհատներ, ովքեր թերհավատ են անգամ պրոցեսը արդյունավետ վերահսկելուց հետո հանրակրվեի արդյունքների վիճարկման վերաբերյալ, որովհետեւ ի վերջո այդ խախտումների վերաբերյալ փաստերը պետք է տարվեն սահմանադրական դատարան, որտեղ նախագահ Գագիկ Հարությունյանը, որը նաեւ սահմանադրական փոփոխությունների մասնագիտական հանձնաժողովի նախագահներ։ Ինչպես է Գագիկ Հարությունյանը լուծելու այս վեճը։ Կարող է լուծել արդյոք։ Գիտեք, շատ հետաքրքիր հարց է, կարելի է քննարկել ինչպես է լուծելու, կարելի է գուշակել, թե ասենք ինչ է պատասխանելու, օրինակ, իր այդ կողմնակալության եւ իր կոնկրետ լծվածության հարցին այս փոփոխությունների անցկացման ուղղությամբ, բայց ես ուզում եմ ասել ուրիշ բան։ Այ շատ քաղաքական ուժեր այդ ուղղությամբ միգուցե մտածում են, մենք էլ ենք մտածում, բայց այս պահին ես կարծում եմ եւ հույս ունեմ, որ համակարգված եւ միասնական աշխատանքների պայքարի արդյունքում գործը կարող է չհասնի սահմանադրական դատարան, որովհետեւ կարծում եմ, որ Սերժ Սարգսյանը չի վիճարկի չանցնելու դեպքում այս նախագծի։ Շատ լավ, շնորհակալություն Տիգրան։ Շնորհակալություն նաև ձեզ։ Ես լրացում եմ իրավաբան Տիգրան Եգորյանի հետ, խոսում ենք սահմանադրական փոփոխությունների նպատակահարմարության եւ արդյունավետ հանրակրվեն արդյունավետ վերահսկելու մեխանիզմների։ Շնորհակալ եք հետևել Civilnet-ին։